Ողջույն, այսօր հետաքրքիր ուտեսք մատուցենք, լավաշով համեղ ռուլետ լցոնած ձկով։ Զարմացաք, այո, նոր հետաքրքիր, շատ յուրահատուկ, համեղ, կարելի ասել նույնիսկ տոնական ուտեստ է, որը կհիացնի ձեզ, կզարմացնի ձեր հյուրերին և սեղանից ամենաարագը կվերջանա։ Սկսելու ենք լցոնի պատրաստումից, որի համար մեզ պետք է 4-5 գլուխ սող։ Հարկավոր է սոխը կիսալուսնաձև կտրատել, լցնել տապակի մեջ, դիթայուղ ավելացնել առատորեն և սոխառածանել։ Մինչ ես կապահովեմ ձեզ բաղադրատոմսի պատրաստումը, դուք ապահովեք ինձ բաժանորդագրվել, զանգակ, լայք, ես կսկսեմ արդեն։ Այդ ընթացքում մենք կքերենք գազարը, 1 կամ 2 հատ, մանր քերիչով անցկացնենք։ Արդեն սոխառածը ոսկեգույն կեղև է կապել, այսինքն պատրաստ է։ Վերցնենք կրակից, մի փոքր սառելուց հետո կավելացնենք քերած գազարի վրա։ 1 լոլիկը միջին խոշորության կկտրատենք և կավելացնենք մյուս բաղադրիչներին, այժմ կհամեմենք։ Կարմիր 4 աճիկա եմ ես լցնում, համեմունքների ցանկը բնականաբար դուք եք ձեր համար որոշում, քանի որ սա իմ իմպրովիզն է, ուտեստի տեսքով, բնականաբար իմ սիրելի համեմունքներն եմ լցնելու։ Կարմիր քաղցր պղպեղը կավելացնեմ, սխտորի փոշի 1 թալ, կարելի է եւ թարմ սխտոր ճզմել դրա փոխարեն։ Սոյայի սոուս կլցնենք 2 ճաշիկ թալ, քացախ 1 ճաշիկ թալ, վերջ, արդեն համեմված է։ Մի լավ կխառնենք և կդնենք առայժմս կողքի։ Բավականին անուշ բույրուն է, ասեմ ձեզ։ Այժմ սննդային թաղանթով պատենք տարածքը, քանի որ ձուկ ենք մաքրելու։ 1 խորուրդ կենցաղն հեշտացնելու համար։ Այս սննդային թաղանթները շեֆ խոհարարները պահում են սառնարանում։ Դուք էլ այդպես վարվեք, ավելի ենթարկվող և հեշտ կտրվող կդառնան։ Կարմիր իշխան ձուկ ենք վերցրել այսօր, այն լրվությամբ բավարարում է կոնկրետ այս ուտեստի պահանջներին։ Այն խոշոր է, մսոտ, փշերը հեշտ են հանվում և իհարկե համեղ է։ Թեփուկները մաքրենք, գլուխն ու պոչը մեզ պետք չէ սահեռացնենք, բացենք ձուկը կտրելով գլխից մինչև պոչ ողնաշարի երկայնքով։ Արդյունքում հեշտությամբ ահա այսպես ողնաշարը կկարողանանք հեռացնել։ Ողնաշարի հետ նաև բոլոր խոշոր փշերը դուրս կգան, իսկ մանրները ձեռքով շոշափելով կզգաք։ Այսինքն մի 10 րոպեի ընթացքում ամբողջ ոսկորներն ու փշերը կհանենք, լավ կլվանանք և կստանանք մաքուր ձկան ֆիլեն։ Ֆիլեն աղու պղպեղան ենք առատորեն։ Կաշին չենք հանելու, հակառակ դեպքում կքանդվի այն, լավ լվանալուց և թեփուկահանելուց հետո կարելի է կաշին հանգիստ ուտել։ Մեր պատրաստած լցոնը լցնենք ձկան մեջ ֆիլեի վրա։ Այս ուտեստը ես համտեսել եմ հայկական ռեստորաններից մեկում և փորձել եմ վերարտադրել այն։ Երևի թե ավելի համեղ է ստացվել իրականում, դուք էլ փորձելու դեպքում կդարձնեք ձեր սեղանի զարդը և չեք փոշմանի։ Շատ համեղ է։ Փակենք կերակրի թաղանթով, հնարավորինս իրար մոտ տեսնելով ձկան եզրերը։ Այսպես դնենք մի կողմ և փռենք ամբողջական լավաշը երկայնքով 1։ Ձուկը սկզբնամասում փորձենք տեղավորել, հեռացնենք ցելոֆանը բնականաբար և այնպես պահենք, որպեսզի չքանդվի, չբացվի։ Եվ լավաշը ռուլետի նման փաթաթենք, ձուկը ամուր սեղմելով ներսում, որպեսզի լցոնը չթափվի կամ չքանդվի։ Ջրոցը արդեն տաքացնենք այս ընթացքում։ Տապակի վրա փալաթի թեղ կարելի է փռել և վրան տեղադրել մեր ռուլետը։ 1 ձուն հարում ենք և քսում ռուլետի վրա, որպեսզի լավ կարմրի կարմրաթուշ ռուլետ ստանանք։ Փալաթի թեղը կողքերից վրա բերենք, բայց վերևի մասը կարելի է բաց թողնել, ավելի շատ պետք է բաց թողնել, որպեսզի հասցնենք հետևել կարմրելու ընթացքին։ Ջրոցի 150 աստիճանում հարկավոր է եփել մոտ 30 րոպե։ Կեղևն էլ կարմրեց, վերջ, պատրաստ եմ։ Ձուկ իրականում շատ շուտ է եփվում, առանձնապես եփելու համար ժամանակ երկար հարկավոր էլ չէ։ Երևի դուք էլ ինձ նման հիացած եք, իսկ եթե կարողանայի այս նոր բույրն էլ ձեզ փոխանցել, հաստատ կոգևորվեիք և հանգստյան օրերին հենց այս ուտեստը կպատրաստեք ճաշին։ Այն պետք է համտեսել, քանի որ աննկարագրելի նուրբ համ ունի։ Եթե պատրաստեք, խնդրում եմ լուսանկարեք և տեղադրեք ձեր նկարը մեր բաց խմբում, որի անունն է մեր անկրկնելի համեղ խոհանոցը։ Ես հղումը կթողնեմ տեսանյութի տակ։ Սպասում եմ այնտեղ բոլորիդ։ Դե ինչ, բարի, ախորժակ։